Բարև Ժողջյան, ձեր հետ ինչպես միշտ ես, ուրեմն ու այսօր մենք շարունակում ենք խաղալ Among Us, ուրեմն այսօր Ժողջյան մենք խաղալու ենք կոմպով, չգիտեմ ինձ սենց ամենին դեպս ավելի հարմարա, նենց որ եթե ուզում եք ավելի շատ Among Us-ի վիդեոներ, անպայման լայքեք Ժողջյան վիդեոն, ու եթե այս վիդեոյի տակ կամ էլ նախորդ վիդեոյի տակ սիլկենք դնեմ ապիսան, եմ թե սերկու վիդեոներից մեկի տակ մենք հավաքենք 1000 լայք, հաջորդ վիդեոն Ժողջյան ես կնկարեմ Նարինեի հետ, չգիտեմ երկուսով միասին խաղանք ու ինչ-որ հետաքրքիր բաներ կկազմակերպենք, նենց որ Ժողջյան անհամբեր սպասում եմ ձեր լայքերին, մեկը եթե առաջին անգամ եք ալիքում, անպայման բաժանորդագրվեք ալիքին, որ բաց չթողնեք մեր նոր վիդեոները, իսկ մենք հիմա եկեք մի անգամից սկսենք, մի հատ հլը ինչ-որ կոմնտը մանգանք, եկեք գիտեք ինչ անենք, եկեք խաղանք երկու պրիդատիլով, տակ, որտեղ մտնենք, խոսքի օրինակ, ստեղ եկեք մտնենք, ու տեսնենք, թե ինչա ուրեմն ստեղ մեզ սպասվում, տակ, չոտ ինչ-որ բան կախել ա, ոնց հասկացա, թե չի կախել, աշկիս ինչ-որ բան կախեց, լավ, եկեք ես մետ նորմալ թիմ գտնեմ ու հենց գտնեմ մի անգամից միացնեմ զապիսը ու շարունակենք. Ահա Ժողջյան, ոնց որ թեքթանք մենք մեր թիմը, տակ եկեք ես ձենը մի քիչ կամացացնեմ, մենք ուրեմն սովորական խաղացող ենք, գիտեմ նայն ինձ ասեց, որ այստեղ սենց փաստրեմ բան կամ, այսինքն մենք քարտեզով կարանք նայենք, թե որտեղ ունենք սադենի անելու, բաբշե նախորդ վիդեոյում ես լիքը, ոչ թե սխալ բաներ, այլ լիքը բաներ չգիտեի, հա, չնայած այն չէ, որ հիմա գիտեմ, բայց ամենին դեպս լիքը բաներ, որ ընթացքում եմ սովորում ու լիքը բաներ կարողանի դու անեմ, ոնց որ նախորդ վիդեոյում էի անում, այսօր կարակ ձեր խորհուրդները զուտ գրեք, կոմենտներում, տակ, գիտեմ, ստեղ սկանի հետ կապված, ադանյա մենք ցավոք սրտիկ չունենք, բայց հիմա մենք մենակ ենք մնացել, դա ահա որ վատա, որտեղ մենք կարան արագի մեջ խփեն հեսա, ուսամ տենց չի լինի, տակ, մենք ստեղ ինչ կա չկա, սև սպիտակ, օրո, կարմիրի հետ մենակ մնացինք, չգիտեմ, մնվա մեջ չխփի, ահա, այսի սենց սևն ու սպիտակը իջել են ներքև ստեղ արենք, հլը որ ոչ մեկի չեմ տենում, ահա, դեղինը կարմիրը, տակ, ում հետ գնանք, ու կարմիրին ես հավատում եմ Ժողջյան, ես թվում արժի կարմիրի մոտ գնալ, տակ, ստեղ ինչ ա կատարվում, ահա, տեսնենք, ով ում կխփի, կարող է մեկը, հա չէ, սրանք մեր մոտ են պրինցիպի, չէ, բան չկա, լավ, իզուր ստեղ մնացինք, կապույտի տեղը հիշենք, շատ կարևոր է Ժողջյան մարդկանց տեղերը հիշել, տակ սպիտակը, սաղ ստեղ են, հա, լավ, հետև եթե չհիշենք, չենք իմանա ով ում խպես, տակ սպիտակը, սպիտակը մեր հետ է գալի, չխպես սպիտակ ջան, հասա խփելու է սպիտակը, աշկիս մեզ, տակ եսի ոնց էինք անում, սենց, հա, այքո, ես զադենյան, ահա, չգիտեմ ոնց ունեն, ահա, սևին խպեցին, սևի կողքը սպիտակն էր վրում, բայց թե ինչ էր, ինչ չէ, ճիշտ ասա, չգիտեմ, իդե բրուսների հետ ենք խաղում, ու, տակ, ու պրինցիպի ստեղ ավելի հավանականա, տակ, կրասնեի դզեց, տակ, էտո ուրանչ, տակ, հիմա կարմիր թե ուրանչ, թե չէ, չասկացը ճիշտ ասացի մոմենք կի կանում, տակ, կրասնի ի ուրանչ, լոլ, կի կայեմ, կրասնը, լավ, եկեք կարմիրին քվյարկենք, հավատանք ամենեին դեպս, տակ, յավ բուլ ով միդյա, ոկեյ, կարևորը ստե հասկանում ենք ինչ են գրում, ոկեյ, կարմիրը գնաց, ստեղ չի երևում, թե ինչա լինում, բուլ իզգն են, հելը մի ռոպե, բայց պրիդատիլ էր ինքը, թե չէ, չի հասկացա, ճիշտ ասաց, աշկիս ընենց ան աստրոյք եքը դրեց, որ չերև ա, ով ա պրիդատիլ, ով չէ, կիկի ժամանակ, մեր զադանյան չթողին անենք, սյո զադանյան վիպլնինը, ունենք զադանյան անելու, չունենք, ակի պրինցիպի շատ լավ ամնով պրիզրկները կարենան անեն զադանյան, տակ, տակ մանուշակագույնը, ստեյա, տակ եթե հիմա մանուշակագույնի իշնի, առաջ խպես, դեղինի մոտ ու դեղին էլ չլնի, պրինցիպի կստացվի մանուշակագույններ, ստեղով կա չկա, ահա կապույտը
Ինչ որ մեկի հետ վազվզում ես դե։ Փախավ ես իմ ուր։ Так, մենք задание չունենք։ Լեկեք դեղինին հետևենք, պրինցիպի ես դեղինին հավատում եմ։ Ահա։ Որոս, ֆրանկե ստեն, հա, փաստին։ Արա սաղը ստեյք, ինչ է կանում ստե։ Կանաչնու կապույտն է ներքև, որո, սպիտակից էլ կարելի է։ Մի քիչ զգուշ լինել։ Օրանժը ստե է։ Լավ, ես ինչ ավ։ Պաբեդա, всё задания արեցինք, զզեց։ Բավականին հեշտ ստացվեց ճոխ ջանի միջայլոց խաղալը։ Լաց պրիդատելի տակ լիմիտ 1, այսինքն մի օքի եթե մնա, էլի կլնի։ Պրիդատելով խաղալը, բայց ավելի հետաքրքիր է պրինցիպի։ Լավ, հլը սպասենք, տենանք ինչ կլնի, տեքստը կանենք, փոխենք մեր պերսոնաժին, պրինցիպի կարանք, պիտոմի չունենք, բայց այնց հետաքրքիր բաներ ունենք։ Լավ, հլը սպասենք, սպասենք էս մի խաղն է խաղանք, պրինցիպես կոմանդան լավ է, հավեսով կոմանդա էր։ Так. Պրինցիպի Նիկերը ռուսների 1-1-ը տենց շատ վատն են դինում, բայց դե ամենայն դեպս ինչ արած։ Լավ, հլը սպասենք, մի հոգի մնաց, ահա, խաղը սկսում է երկու պրիդատելով սկսելու ենք։ Իդեպ նախորդ խաղում պրիդատելները ահա որ վատ խաղացին, որտեղ ոնց հասկացա ոչ մեկին չէին խփում։ Так, տենանք ինչ ենք պրիդատել ենք, թե չէ։ Давай, պրիդատել։ Ուաու, պրիդատել սպիտակի հետ միասին։ Մնում է ամեն ինչը նորմալ անենք շուտ ջան։ Так. Տենանք ով ուր է այդում։ Մեր սպիտակ աղբորը։ Եթե տենանք, պրինցիպի լավ կլինի, так, ես ինչ աստեղ։ Սաբոտաժ, մաբոտաժ հլը որ չենք անի երևի, թե։ Так. Մտում զանդենի ենք անում ստեղ։ Ասենք թե սենց։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, ինչ պետք է անենք հիմա։ Ճիշտը որ ասեմ։ Մենք ստենք մտում զանդենի անում։ Այն որ մեր վրից սաղ կասկածները որ հելնի, էլի։ Լավ։ Քիլը ուրեմն արդեն կամ էլ մոտ։ Դա լավ է։ Կարանք նենք, դեղին են դե։ Չոտը մենակ իր համար լրվ է։ Բայց զադենյա ոչ մենք չի անում ժող։ Թե մեր ոչ չի երևում ինչ զադենյա են արե։ Հետա կրքիր է։ Ակ ստեմ արդ կա։ Չկա։ Հուխ։ Գիտեք մեկի ինչ կարելի անել։ Դակ։ Սպասեք։ Բակ, արա խեք բակինից իգրու անում։ Ահա։ Ստե մեկին խփին։ Պրինցիպի էտի լավ էր։ Ահա ռոզվին բանարեց։ Կարող էի վրա կասկածում, թե չէ։ Լավ, հլը տենենք ինչ են չատում գնում։ Ա լիքը մարդ հելել ա խաղից։ Պրինցիպի եթե մեկին կիկ անենք։ Ես իմ։ Չգիտեմ։ Դա կանցա գալասավանյա։ Սա հելնում է նայք խաղից։ Կտո։ Զիլյոնի։ Ի։ Արա վատես, հլը հլը։ Դեպիլ արա, սմա Զիլյոնի։ Էտը կրասնի, կարմին ենք վերկում։ Գնաց։ Թե իմ հետ չի։ Ուրի Զիլյոնի, ուրի Զիլյոնի չկա, ասենք ջոգ մեկ իմ նապարնիկը ասում է Զիլյոնի։ Нет. Ասենք խի։ Խի, ասենք խի իմ նապարնիկը ասում Զիլյոնի, որ ինձի կիկանեն մենակով խաղա, չհասկացա։ Լավ։ Հլը հլը կարմիրի օգնին քվյարկինք, պրինցիպի, եթե ինչ-որ մեկն է կարմիր քվյարկի։ Արա հլը ստինեք, ինչ անի, ասենք խի, իմ նապարնիկը ինձ հանեց, բլ իզգնեն, հոյակապա, են որ պրոստ տոպ նապարնիկ, են որ ծանկնում է, որ ոչ մեկը տայսենց նապարնիկ չունենեք։ Ես կու ինչն եմ ասի, արա ինքը պրիզրկներին տեյնում է, վայ, սաբոտաժ կարանք անենք պրինցիպի, կարանք անենք, դե գնա, հարամ անենք ես սպիտակի խաղը։ Ասենք եթե ուրիշ մեկին հանենք, ժողովուրդ ջան, ասենք ես դաժ ու պրինցիպի տեսել էի, որ դա էր, բայց ես լավ։ Դենք ինչ են անում։
Հետաքրքիր էլի ինձ, ահա որ հետաքրքիր է, ես ինձ խաղում է սպիտակը։ Ահա, լավ, սևը բանալեց։ Լտենանք։ Հիմա պրինցիպի, եթե մեկը կիկ եղած լներ, մարդան մեկին խփում էինք ու խաղը կրեինք, ռոզվի։ Ասենք խի ռոզվին որ։ Լավ։ Տարօրինակ ձևով են խաղում, ջուր ջան, ահա որ տարօրինակ։ Ռոզը նիբու, կրասնը, լավ։ Պրինցիպի ես սպիտակին հիմա հավատալու են զուտ նրա համար, որ ինքը ինձ կիկ արեց։ Բայց արդյոք արժերը տենց անել։ Я всё выполнил. Հա, լավ, լտենանք։ Ռոզվին հիմա պրինցիպի հանում են։ Հա, ու մնում է 1-3-ի դեմ։ Պետք է 1-ին է, մի ձև նենց անի, որ կիկ անեն։ Դա չէ ձև չունի կրելու։ Լավ, լը քվյարկեք, ռոզվին մենակ չի քվյարկել։ Լավ։ Ու թվարկյան, հլը տենենք ինչ են անում։ Ռոզվին էր չէ, վաղթ կարմիր ասել։ Ռոզվին հանեցին։ Նու լավ։ Հլը տենենք հետո ինչ կլնի։ Նիկը սպանեց։ Լավ։ Տենանք էլի, ասենք, ինչ է կատարվում։ Ոբշի ինչ անում է սպիտակը։ Այսա սևին կխփի երևի։ Կողա առանցքի։ Արա տեսավ, տեսավ, արա տեսավ, ապուշի մեկը քեզ։ Նայք, նայք, նայք։ Այ իրան տեղնա, պրինցիպի տեղնա։ Լավ, լավ եղավ, շատ լավ եղավ։ Ես էլ եմ ճիշտակ բաներից, սպրիդայցիլներից, բայց դե բիլի։ Բայց դե սենց ակամանդիկների հետ են, որ իսկը կրնի շեմ ուզում խաղում։ Լավ, գնացին, կար սպիտակին հանում ենք ու մենք կրվում ենք ծավուկ սրտի։ Վլյուկ։ Բայց մեկին հասրել է խփի, հա, թե չէ, չէ, չի հասրել, ոչ մեկին է չի հասրել խփել, գոնե մեկին խփեր, լավ։ Աբան, պոսլի նիվո մինյա, հա, հանեցին ու շատ ճիշտ էլ արեցին, այդ ենց կես տեղնը։ Նորմալ է պրինցիպի, ու պրինցիպի կարանք հիմա մտնենք մի երկու բան գրենք, բայց դա վավես չկա։ Լավ, ժողով ջան, երևի թե այսքանով կվերջացնենք այսօրվա մեր վիդեոն, հուսով եմ հավանեցիք, պրինցիպի հետաքրքիր ստացվեցին մեր խաղերը, այնպես որ ժողով ջան, լիքը լայքեր դրեք, որ այլի նոր վիդեոներ նկարենք Among Us-ի ու անպայման բաժնորդագրվեք ալիքին, որ բաց չթողնեք մեր նոր վիդեոները։ Իսկ այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ վիդեոներում, հաջողություն։